Ես Վահագն Բաբայանն եմ, այս տարի ես ստացել եմ կրթաթոշակ։ Դպրոցում ամենաշատը ես սիրում եմ խմբակները, դասերը և ուսուցիչներին։ Ուսուցիչներին սիրում եմ, որովհետև նրանք բարի են, իսկ դասերը, որովհետև հետաքրքիր են։ Ես ամենաշատը սիրում եմ մայրենին և մաթեմատիկան նրա պատճառով, որ ես նրանց շատ լավ հասկանում եմ և կարողանում եմ ավելի շատ հասկանալ, քան ուրիշ մարդիկ։ Մաթեմատիկան ես սիրում եմ նրա պատճառով, որ խնդիրները, երբ որ ես չեմ կարողանում լուծել, ես պետք է շատ մտածեմ և պայքարեմ, որպեսզի կարողանամ լուծել։ Ես դպրոցում հաճախում եմ հոկեյի և խեցեգործության։ Հոկեյի ես գնում եմ նրա պատճառով, որ 4 տարի գնացել եմ գեղասահքի և արդեն պատրաստ եմ հոկեյի գնալ կամ մրցումների մասնակցել, իսկ խեցեգործությանը ես մասնակցում եմ նրա պատճառով, որ կարողանում եմ ամեն ինչ ստեղծել և որովհետև այն վարժեցնում է երևակայությունը։ Իմ կարծիքով կրթությունը նշանակություն ունի նախ մարդու ապագա կյանքի համար և նրա համար, որպեսզի ուժեղացնել երկիրը և կարողանալ լավացնել երկրի վիճակը։ Լավ աշակերտ լինելու համար պետք է շատ սովորել և ինչ-որ նպատակ դնել ձեր առաջ։ Ինձ աջակցում են իմ ծնողները, տատիկս և պապիկս, որովհետև նրանց շատ կարևոր է իմ ապագան։ Նրանք խորհուրդ են տալիս լավ սովորել, որպեսզի լավ շարունակեմ ապագա կյանքը, որպեսզի իմ մոտ ամեն ինչ ստացվի, պետք է նպատակ դնել, ոնց որ արդեն ասացի։